Ընդամենը 5 րոպե եւ կազմակերպությունը գրանցված է։ Վահագնը Անելիք բանկի պետական ծառայությունների միասնական գրասենյակի առաջին հաճախորդն է։ Պետական գերատեսչությունները այցելելու փոխարեն որոշել է օգտվել Անելիք բանկից։ Ժամանակի խնայողություն եմ կատարում, համբացվում եմ կազմակերպությունը, համբարձում հաշիվս է բացվում այստեղ։ Անելիք բանկի Տիգրան մեծ մասնաճյուղում այսօրվանից գործում է պետական ծառայությունների մատուցման միասնական գրասենյակը։ Այսինքն բանկի հաճախորդները անշարժ գույքի, իրավաբանական անձանց գրանցման կամ չդատվածության մասին տեղեկանք կարող են ստանալ հենց բանկից, առանց տարբեր գերատեսչություններ այցելելու եւ ժամանակ կորցնելու։ Ուրախ եմ, որ Անելիք բանկը եւս միացավ մասնավոր ուրեմն օպերատորների այն մեծ ընտանիքին, որոնք մատուցում են այդ ծառայությունները։ Ինչպես տեսնում եք, այս նշանը այլևս հիմա արդեն Անելիք բանկում ազդարարում է, որ պետական ծառայությունների միասնական գրասենյակը հասանելի է նաև այստեղ։ Առաջանցնելով Հայաստանում գործող 40 միասնական գրասենյակներից, Անելիք բանկն իր հաճախորդներին առաջարկում է եւս մեկ նորամուծություն՝ ժամանակը խնայելու համար տեղեկանքը պատվիրել նախորդ օրը, այն էլ հեռախոսով։ Նրանք ավելի քիչ ժամանակ կգործածեն, քան տարբեր գերատեսչություններ այցելելու եւ տարբեր գերատեսչություններից տարբեր տեղեկանքներ ստանալու համար։ Հեռախոսազանգերի պատասխանների կենտրոնի միջոցով մեր հաճախորդները կարող են մեկ առաջ պատվիրել այն տեղեկանքը, որ իրենց անհրաժեշտ է, եւ մյուս օր այցելելով մեր մասնաճյուղ կարող են ստանալ այդ տեղեկանքները։ Մասնագիտական անհրաժեշտ վերապատրաստումներից հետո պետական ծառայությունների միասնական գրասենյակը կգործի Անելիք բանկի բոլոր մասնաճյուղերում։ Մարիանա Դանիելյան, Սամվել Իսրայելյան, ժամը լրատվական։